Շահիր Range Rover Velar եւ դրամային մրցանակներ։ Որքան շատ դեպոզիտ, այնքան շատ հնարավորություն։ Բանկային բանկային խարզաբան է։ Ոչ մի բան, խոսում ենք իրար։ Չեք հասկացել իրեր միջավանդությունը եղել է։ Գևորգ Պետրոսյանի նախագծի շուրջ է։ Պարտավոր ենք սկզբից հասկանալ, նորմալ է սա։ Բայց ինչ միջավանդություն է եղել։ Որ մենք այսպես չընկնենք։ Անձնական։ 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 Ես պատրաստական եմ ձեր միջավայրը։ Ինչ հարց է։ Թեման ինչ է։